Բարի երեկո, ուղիղ եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Բանակում մահացած ժամկետային զինծառայող Վահան Պետրոսյանը Ուրարտու ֆուտբոլային ակադեմիայի սան էր։ Մահվան դեպքի գործով ձերբակալվել է մեկ անձ, սակայն չի նշվում սպա է թե ծառայակից։ Վերաքննիչ դատարանը չեղարկել է Սամվել Կարապետյանի տնային կալանքի մասին որոշումը։ Նրա պաշտպանները դատարանի որոշումն անհասկանալի են որակում։ Վերացրել է որոշումը, բայց պատճառաբանությունները հայտնի չի։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հայտարարությունը սրել է ներքաղաքական մթնոլորտը ընդդիմություն, իշխանություն նոր հակադարձումների թեմա դառնալով։ Որտեղ է հանրություն եւ իշխանություն բառակապակցության մեջ իր աջակցությունը 2026 թվականի ընտրություններին։ Երևանում հեղուկ գազը դարձյալ կտրուկ թանկացել է, մարզերում նույնիսկ բարձր գնով հնարավոր չէ այդ վառելիքը գտնել։ Ինչպես է կառավարությունը Կասկադի վերակառուցման հավակնոտ ծրագիրը հանձնել նախկինում սնանկացած գործարարի, Ազատության հետաքննությունը։ Չնայած Իրանում հակակառավարական ցույցերը հիմնականում դադարել են, իշխանություններն արդեն 8-րդ օրը ողջ երկրում անջատած են պահում ինտերնետը։ Ժամկետային զինծառայող Վահան Պետրոսյանի մահվան դեպքի գործով մեկ ձերբակալված կա, բայց դեռ հայտնի չէ նա սպա է թե ծառայակից։ Զինծառայողի մահվան մասին Պաշտպանության նախարարությունը հայտնել էր հունվարի 14-ին։ Քննչականը միայն այսօր հստակեցրեց, որ քրեական վարույթը նախաձեռնվել է զինվորին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Վահան Պետրոսյանը Ուրարտու ֆուտբոլային ակադեմիայի սան էր։ Զինծառայող Վահան Պետրոսյանի մահից միայն 2 օր անց իրավապահները հայտնեցին։ Նրան անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու հոդվածով մեկ անձ ձերբակալվել է եւ նրան կալանավորելու միջնորդություն են ներկայացրել դատարան։ Պաշտպանության նախարարությունը հունվարի 14-ին հայտնեց ողբերգական լուրը, հայտնաբերել է նրա տին հրազենային վնասվածքով։ Ուղիղ 1 օր առաջ նախարար Սուրեն Պապիկյանը բանակում նման ողբերգությունների նվազման ու կարգուկանոնի հաստատման ուղղությամբ շոշափելի արդյունքների մասին էր խոսում։ 2025 թվականին մենք ունենք շոշափելի արդյունքներ այս ուղղությամբ եւ սա վերաբերում է հիմնականում կանոնադրային հարաբերությունների խախտմանը։ Վահան Պետրոսյանի մահից հետո այլ մանրամասներ ոչ Պաշտպանության նախարարությունը, ոչ էլ քննչական կոմիտեն 2 օր շարունակ չէին հայտնում։ Անգամ չէին մատնանշում քրեական գործի հոդվածը։ Մինչ այս պահը չեն տեղեկացրել, թե ով է ձերբակալված անձը, նրա ծառայակիցն է, թե գուցե վերադասը։ Մենք տեսնում ենք տոտալ վերահսկողություն, ինֆորմացիան աղավաղելու, ինֆորմացիա չտալու։ Ես երբ որ կարդում եմ Պաշտպանության նախարարության հաղորդագրությունները, ես տեսնում թե դրանք ինչ խղճուկ հաղորդագրություններ են քննչական կոմիտեի։ Բանակի խնդիրներով երկար տարիներ զբաղվող իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը պնդում է, պատկան մարմինները փորձում են ամեն կերպ կոծկել տեղեկատվությունը։ Ասում է, նախկինում հաղորդագրությունները գոնե պատշաճ էին։ Երևի սպասում էին ինչ-որ հրահանգի, թե ինչպես որակեն հանցագործության դեպքը։ Ու եւ հիմնականում, ինչպես գիտեք, ինքնասպանություն են որակում եւ այդ ինքնասպանությունները, որը մեր կազմակերպությունը բազմաթիվ այդպիսի դեպքեր է ուսումնասիրել, ներգրավված եղել որպես մեր փաստաբանը, դրանք սպանություններ են։ Մեկ ամիս առաջ էլ Պաշտպանության նախարարությունը զինծառայող Սմբատ Կիրակոսյանի մահվան մասին հայտնեց կծկտուր ձևակերպումներով։ Քննչականն էլ ողբերգությունն ինքնասպանություն որակեց։ Դրանք այդպես որոշում են, էլի։ Նախարարը նաև երևի քննչականի վրա ունի իր ազդեցությունը։ Այսինքն միշտ էլ կապի մեջ են դել մահվան դեպքերով, իր հետ են որոշում ով ինչ անե, ինքնասպանություն որակել, ինքնասպանություն չորակել, կապ չունի թե ասենք սպանությունը տեղի ունեցել։ Մենք հենց հիմա մի գործ ունենք քրեական, 2 կրակոցով, մենահատային կրակոցներով գլխին ինքնասպանություն որակված 7 տարի դատարաններում այստեղից այնտեղ են տանում։ Օրերս բանակում կարգուկանոնի մասին խոսելիս նախարար Սուրեն Պապիկյանը ոչ մի բառ չասաց ինքնասպանությունների մասին, պնդելով, թե անցած տարի սպանություն չի եղել։ Միայն ավելի ուշ լրագրողի հարցին պատասխան խմբագրեց իր հայտարարությունն ու անդրադարձավ նաև ինքնասպանությունների դեպքերին։ Ինչ իրավունքով նախարարը
քննության տակ գտնվող գործերով եզրահանգումներ անում, որ ինքնասպանություններ են եւ վերջ։ 2007-ին ծնված Վահան Պետրոսյանը Երևանի Ուրարտու ֆուտբոլային ակումբի սան էր։ 6 տարեկանից հենց այնտեղ է սկսել ֆուտբոլ խաղալ ու մինչ նախորդ ամռանը բանակ զորակոչվելը մի քանի անգամ խաղացել է Ուրարտուի երկրորդ թիմի կազմում։ Վերաքննիչ դատարանը չեղարկել է Սամվել Կարապետյանի տնային կալանքի մասին որոշումը նրա, պաշտպանները դատարանի այս որոշումը անհասկանալի են որակում եւ նշում, որ Կարապետյանը հիվանդանոցում է, քանի որ բանտախցում քովիդով եւ թոքաբորբով էր հիվանդացել։ Քննչականը պնդում է 17-րդ տնային կալանքի մեջ անցկացրած Սամվել Կարապետյանը պետք է բանտ վերադառնա, որտեղ մինչ այդ արդեն գտնվում էր մոտ 6 ամիս։ Ամանորին ընդառաջ կալանավայրից տուն տեղափոխված միլիարդատեր գործարար Սամվել Կարապետյանը նորից կտեղափոխվի հետ բանտ։ Վերաքննիչ դատարանն այսօր բավարարեց գլխավոր դատախազության բողոքը, որով իրավապահները պահանջել էին վերացնել տնային կալանքը։ Փաստաբանները նոր էին ստացել այս որոշումը, դժգոհ էին։ Ռուբեն Հակոբյանը լրագրողներին պարզաբանեց վերաքննիչի այսօրվա որոշումը։ Երկու որոշում ա եղել՝ վարույթ հարուցելու եւ վարույթի հարուցման արդյունքում որոշում ա կայացվել։ Երկու որոշումներն էլ վերացրել ա վերաքննիչ դատարանը։ Այսինքն դա ենթադրում է, որ պարոն Կարապետյանը պետք է տեղափոխվի բանտ։ Այո թե ոչ։ Ենթադրվում ա, բայց պատճառաբանական մասը պետքա կարդամ, նոր ձեզ ասեմ։ Իշխանության զավթման կոչի ու տնտեսական հանցագործությունների համար մեղադրվող Տաշիր գրուպի սեփականատերը տնային կալանքի տակ մնաց 17 օր։ Տարեվերջին նրա փաստաբանները միջնորդել էին դատարանին ազատ արձակել նրան կալանքից։ Դատավորը կիրառել էր տնային կալանք եւ 4 միլիարդ դրամ գրավ։ Դատախազությունը սակայն բողոք էր ներկայացրել վերաքննիչ, պահանջել բեկանել փաստաբանների միջնորդության հիման վրա հարուցված վարույթը, որով դատարանը տնային կալանք էր սահմանել, ինչպես նաեւ վերադարձնել 4 միլիարդ դրամ գրավը։ Դատախազության այս երկու պահանջն էլ վերաքննիչը բավարարել է։ Այսինքն այդ ինչն էր խնդիրը, որ վարույթ հարուցելու մասին որոշումը բեկանվում է։ 60-ամյա Կարապետյանն այժմ հիվանդանոցում է, թոքաբորբ ունի եւ քովիդով է վարակվել։ Փաստաբան Արամ Վարդևանյանի խոսքով սա հետևանք է բանտային վատ պայմանների։ Կես տարվա բանտարկության ընթացքում նրա առողջական վիճակը երբեք չեն ստուգել, հազանգում է փաստաբանը։ Առողջապահության նախարարության քրեակատարողական բժշկության կենտրոնի տնօրեն Կամո Մանուկյանը սակայն հակադարձում է։ Կարապետյանը մշտապես գտնվել է բժշկական հսկողության տակ, հետազոտվել է եւ թոքերի հետ կապված գանգատ չի նշել։ Ունեմ հստակ վարկած, թե ինչով է պայմանավորված, որ Սամվել Կարապետյանի մոտ ներկայումս առողջական խնդիրներ են ի հայտ եկել։ Վարկածը նրանում է, որ այստեղ եղել է դիտավորություն դրա նկատմամբ։ Այսինքն իսկապես իրավասու պաշտոնյաները գիտակցել են, որ օրինակ իր մոտ առկա է թոքաբորբ, երկկողմանի, ֆիբրոզով, բայց միաժամանակ դիմել են անգործության։ Բացի վերաքննիչի այս որոշումից, որով չեղարկվել է տնային կալանքը, հակակոռուպցիոն դատարանն այսօր սկսեց քննել քննչականի միջնորդությունը երկարաձգելու Կարապետյանի տնային կալանքը, բայց քանի որ տնային կալանք այլևս չկա, այս նիստն ընդմիջվեց։ Դատախազն ու քննիչը հայտարարեցին, որ նոր միջնորդություն են ներկայացնելու բանտային կալանքը երկարաձգելու մասին։ Այս միջնորդությունն անհրաժեշտ է, քանի որ դեռ 2 ամիս առաջ կիրառված կալանքի ժամկետը լրանում է։ Փաստաբան Արամ Վարդևանյանի կարծիքով այս դեպքում խախտվում են օրենքով միջնորդություն ներկայացնելու ժամկետները։ Դատախազությունն ու քննչականը հակառակն են պնդում։ Արդյոք դատախազությունը եւ քննչականը ամեն կերպ քաղաքական հետապնդման շրջանակներում երևի թե նույնիսկ երազում են տեսնել Սամվել Կարապետյանին կալանավորված, բայց իրենք ունեն մեծագույն խոչընդոտ։ Դա քրեական դատավարության օրենսգիրքն է։ Մյուս փաստաբան Ռուբեն Հակոբյանը ազատությանը փոխանցեց դեռ տնային կալանքի պայմաններում հիվանդանոց տեղափոխված գործարարը բանտ կտեղափոխվի, երբ կազդուրվի։ Տրամաբանությունը դրա մասին է հուշում, այո։ Եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը Կարապետյանը մեղադրյալի աթոռին հայտնվեց, երբ հայտարարեց իշխանության թիրախում հայտնված հայ առաքելական եկեղեցին իր ձևով պաշտպանելու մասին։ Քննչական կոմիտեի ղեկավար Արթուր Պողոսյանը 2 ամիս առաջ լրագրողների հետ զրույցում պնդել էր, մեղադրանքը հիմնավոր է։ Ամիսներ առաջ Կարապետյանը բանտից քաղաքական հայտեր ներկայացրել եւ հայտարարել, որ պայքարելու է Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու համար։ Նա առաջնորդում է մեր ձևով շարժումը, որը առաջիկայում կուսակցություն է դառնալու։ Նա սակայն վարչապետի թեկնածու չի կարող լինել, քանի որ երկքաղաքացիություն ունի։ Հավասարակշռությունները պետք մեր երկրում։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր պետք է մեկնարկեր Էջմիածնի նախկին քաղաքապետ Դիանա Գասպարյանին եւ նրա ընտանիքին վերագրվող կոռուպցիոն գործով առաջին դատական նիստը, բայց նիստը հետաձգվեց մեղադրյալներից մեկի պաշտպանի բացակայության պատճառով։ 37-ամյա նախկին քաղաքապետից բացի մեղադրյալի աթոռին են նրա ամուսինը եւ ամուսնու ծնողները, բոլորն էլ ազատության մեջ են։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի մեղադրանքը քաղաքի հողերի օտարմանն է առնչվում, ինչի շրջանակներում էլ նրանք ըստ իրավապահների փողեր են լվացել։
Քրեական օրենքը օրենսգրքի 2 հոդվածով է մեղադրանքը փողերի լվացում եւ պաշտոնեական դիրքի չարաշահում։ Դիանա Գասպարյանն ու նրա ընտանիքի անդամները չեն ընդունում առաջադրված մեղադրանքները։ Ինքը Գասպարյանը թեև խոստացել էր, որ տոներից հետո հանգամանալից կանդրադառնա իր կողմից կրկես որակված քրեական գործին, այսօր հրաժարվեց լրագրողների հարցերին պատասխանել։ Մենք այսօր առաջին նախնական դատական նիստը մի հատ մենք գնանք դատական նիստի, ինչպես խոստացել էի կլինի մամուլի ասուլիս եւ բոլորիդ կհրավիրեմ։ Այսօր հարցերի չպատասխանեմ։ Այսօր չեմ տալիս, բայց մամուլի ասուլիսի ժամանակ բոլորին կանդրադառնամ։ Մենք ուշանում ենք դատական նիստի քաղաքական գործիչներին միանգամից տանում են կալանքի։ Ինչպես ստացվեց, որ դուք շարունակում եք մնալ ազատության մեջ եւ ձեզ հետ փոխկապակցված։ Կարող եմ ասել, որ ամեն դեպքում իմ հանդեպ ոչ մի կանխակալ կամ դրական ինչ-որ այլ վերաբերմունք հովանավորչական չկա, իսկ թե ինչի կալանք չեղել, արդեն պետք է նախաքննության մարմինը պատասխանի։ Այսքանով ավարտենք։ Լավ, մենք վերտանենք։ Ձեր ընտանիքը սկանդալային կոռուպցիոն բնույթի քրեական գործում է։ Ասելով ունի ով ինչ ուզի կարող ասի։ Դե հիմա այդպես ոչ չի։ Կարծիքը կասենք, խնդրում ենք։ Շնորհակալություն հիմա չէ, կլինի հետո։ Ինչ որ հանցագործություն կատարել է։ Ոչ, չի որ ոչ։ Եթե քաղաքապետ չլինի ձեր կինը, դուք այս ամեն ինչը կարող ունենայիք, այն ինչ որ ինչի՞ չեք ունենա։ Սպանությունը եղել է ձեր ընկերն է այդ սպանությունը երկար կատարել։ Ասում են որ այդ վեճի ընթացքում նաև ձեր թեման է եղել։ Ես Հայաստանում չեմ եղել, Հայաստանում չեմ եղել, ես ուրիշ երկրում եմ եղել, հետո տեղեկացել եմ, ինչ կապ ունեմ դրա հետ։ Ասենք մարդ կա բռնված նստած դրա հետ կապված։ Որ քրեական։ Դե կլինի կտենակ էլի։ Ասենք այդտեղ քրեական գործ չկա։ Քրեական գործ չկա։ Դե տես հարուսելով շատ բան կա հարուսել։ Կապերը խզել եք ամբողջովին։ Ինչ կապ ունի խզեմ։ Խզել եք խզել ավականու անդամ եք եղել։ Ավականու անդամ եք եղել։ Ավականու մի կերես պետք է լսա ավականու։ Ես 12 թվից եմ ավականու անդամ։ Որ նայեք կտեսնեք 12 թվականից։ Հիմա խփի հետ բացարձակ դուք եւ ձեր կինը կապ չունեք։ Ես իմ տեղը կարամ պատասխան տամ, ես ում հետ որ շփվում եմ, պարզերով շփվում եմ։ Հիմա ես ինչ ասեմ, ում հետ կապ ունեմ, շատ մարդկանց հետ կապեր ունեմ։ Մարտի 1-ի գործի վերաբացումից 1 տարի անց այսօր հակակոռուպցիոն դատարանի դատավորը հաստատեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա նախկին ենթակաների գործով նոր մեղադրանքի որոշումները փաստացի թույլ տալով հանրային մեղադրողին փոխել նախկին պաշտոնյաներ Քոչարյանի, Սերյան Օհանյանի, Յուրի Խաչատուրովի եւ Արմեն Գևորգյանի մեղադրանքը։ 1 տարի առաջ դատախազը միջնորդել էր 2008-ի հետընտրական արյունալի իրադարձությունների գործով նոր պաշտոնական լիազորություններն անցնելու հոդվածով մեղադրանքներ ներկայացնել Քոչարյանին եւ մյուսներին։ Այս միջնորդությունը տևական ժամանակ դատավոր Սարգիս Պետրոսյանի սեղանին էր։ Մինչև դատարանի որոշումը Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ մեղադրականում սահմանադրությանը հակասող դրույթներ կան։ Իսկ այդ նշումները շատ կոնկրետ նշված փաստեր, որոնք իրականությանը տարածվում։ Հիմա ներկայացնել եմ մեղադրանք, որի մեջ օրինակ ինձ լիազորությունները իմ վրա ասեցին հետ կապել, որոնք ես չունեի, կամ գործողություններ, որոնք ընդհանրապես չեմ արել, կամ փաստեր, որոնք իրականության են կապ չունեն։ Նույն Արցախի հանրապետության պաշտպանական բանակ եւ այլն։ Եվ ոչ ոք չի առարկել։ Եվ սա փաստեր է, կամ իշխանության փոխանցում եւ այլն։ Հիմա ես նշել էի նաեւ, որ գիտեմ որտեղ այս մեղադրականը գրվել ժամանակ։ Հասկանում եմ, որ ներկա դատախազը չի հեղինակ այս մեղադրականը, բայց ինքը ստորագրել է որտեղ գրել է, այսպես ասենք։ Այն մի շատ աբսուրդային եղել, որոնք այստեղ կան։ Հիմա դատարանը ենթարկում է դարձել, ուրեմն դատարանը եւս իր կողմից որտեղ գրել է այն ամենը, ինչ թե գրած։ Հիմա ես առաջարկել նաեւ այս անյանդակ, որտեղ այս խնդրին այլ իսկապես կան անհետեր ձևակերպումներ։ Եթե դատարանը պատրաստ է որտեղ գրել է սապտել դառնալ, որտեղ Ուշագրավ է, որ այս նոր մեղադրանքի հոդվածով անցել են վաղեմության ժամկետները, դա նշանակում է, որ եթե անգամ դատարանը մեղավոր ճանաչի նախկին իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչներին, նրանք միևնույն է չեն ազատազրկվի։ Թուրքիայի արտգործնախարարի երեկվա հայտարարությունը սրել է Հայաստանի ներքաղաքական մթնոլորտը։ Հական Ֆիդանի անդրադարձն Հայաստանում սպասվող ընտրություններին եւ աջակցությունը Փաշինյանի կառուցողական դերակատարությանը ընդդիմությունը համարում է միջամտություն Հայաստանի ներքին գործերին եւ բացահայտ աջակցություն գործող իշխանությանը։ Քաղաքացիական պայմանագրում սուտ են որակում ընդդիմության պնդումները, հայտարարելով, որ Ֆիդանը ընդհանուր խաղաղության գործընթացին Անկարայի աջակցության մասին է խոսել։ Şimdi ona ilişkin bir
Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը ընդդիմություն իշխանություն նոր թունդ հակադարձությունների թեմա է դարձել։ Ցանկանում ենք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև արդեն նախաստորագրված համաձայնագիրը վերջնականապես ստորագրվի եւ հետեւաբար Թուրքիա-Հայաստան հարաբերությունների կարգավորումը հնարավորինս շուտ իրականացվի, որպեսզի մենք կարողանանք շարունակել մեր ճանապարհը տարածաշրջանում կայունությամբ եւ բարգավաճմամբ։ Այժմ այս քաղաքական կամքը գոյություն ունի Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի քաղաքական ղեկավարության շրջանում։ Հիմա մի քանի բան է մնացել, որ Հայաստանը պետք է անի։ Ինչպես գիտեք, գալիք հունիսի սկզբին Հայաստանում ընտրություններ են, դա նույնպես կարևոր փուլ կլինի։ Այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ հարցումներով պարոն Փաշինյանն այժմ առաջատար է։ Մենք իսկապես աջակցում ենք այն կառուցողական դերակատարությանը, որը նա ունի այս հարցում։ Այս գիծը, այս վճռականությունը պետք է շարունակվի։ Հական Ֆիդանի հայտարարությունից ժամեր անց խորհրդարանական ընդդիմության երկու ուժերի падգամավորներ Աննա Մկրտչյանն ու Գեղամ Մանուկյանը Facebook-ով հայտարարեցին. Թուրքիան բացահայտ ասում է, որ առաջիկա ընտրություններում աջակցում է Նիկոլ Փաշինյանին։ Թուրքիան խառնվում է Հայաստանի ներքին գործերին, ապագա իշխանության ձևավորմանը։ Իշխանությունից սուտ որակեցին ընդդիմության պնդումները, թե Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ աջակցում է Փաշինյանին ընտրություններում։ Ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը սոցցանցերում գրեց. Ֆիդանը նման բան չէր էլ կարող ասել, որովհետև դա Հայաստանի ներքին գործն է։ Մարդը բառացի ասում է, որ հանրությունը աջակցում է այն գործընթացին, որը որ գործող իշխանությունը տանում է առաջ։ Որտեղ է հանրություն եւ իշխանություն բառակապակցության մեջ իր աջակցությունը 2026 թվականի ընտրություններին։ Վարչապետի թիմակից ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Ֆիդանի հայտարարությունն այսպես է հասկացել. Որ խաղաղությունը մեր տարածաշրջանում այլևս իրողություն է եւ թշնամանքի էջը մենք միասին այնուամենայնիվ կարողացել ենք երկստեք փակենք։ Թե մենք հայերս, թե թուրքերը եւ մենք պետք է ամրապնդենք այս խաղաղությունը։ Ես դա եմ հասկացել։ Ես հասկացել եմ, որ Հայաստանը չի կարող եւ չպետք է իրեն տարածաշրջանից դուրս դնի։ Ռուսաստանի հետ մենք սահման չունենք եւ Եվրոպայի հետ էլ սահման չունենք, հա։ Եվ մեր տարածաշրջանի մենք 4 հարևան ունենք եւ այդ 4 հարևանից դուրս մենք մեզ չենք կարող դնել եւ շնորհակալություն եմ հայտնում այդ հայտարարության համար, դրական եմ գնահատում։ Ինչ պիտի աներ, սրտիկ պիտի աներ։ Հայաստան խմբակցությունից Քրիստինե Վարդանյանը դժվար է պատկերացնում, ինչպես Թուրքիայի արտգործնախարարն ավելի ուղիղ կարող էր ասել, որ աջակցում է Հայաստանում իշխող ուժին։ Ինչու պետք է որևէ այլ երկրի, հատկապես Թուրքիայի եւ Ադրբեջանի նման երկրի Հայաստանի համար ղեկավարները շահագրգռված լինեն Հայաստանում որևէ տեխնացուի ընտրությունով։ Այստեղ է հարցի ակունքը։ Եթե մենք ունենք Հայաստանում ղեկավարություն, որը ձեռնտու է, նվեր է, ամենանախընտրելի թեկնածուն է Ալիևի ու Էրդողանի համար, դա ինչ է նշանակում։ Դա ինչ է նշանակում։ Արդյոք այդ թեկնածուն կարող է պաշտպանել կամ պաշտպանում է հայկական շահերը։ Սա է մտահոգությունների առարկան, սա է տագնապի հիմքը։ Բանավեճը հասավ նրան, որ ընդդիմադիրները զուգահեռներ տարան Կրեմլի խոսափող Սոլովյովի մի քանի օր առաջվա հայտարարության հետ, որտեղ նա խոսել էր Հայաստանում եւս Ուկրաինայի օրինակով ռազմական գործողություն սկսելու անհրաժեշտությունից։ Հիմա հարց. մի քանի օր առաջ Սոլովյովախեղտ իշխանական քանի ներկայացուցիչ հրապարակային Ֆիդանի վրա մատ թափ կտա, թե մի խառնվիր Հայաստանի ինքնիշխան գործերին, դա հայ ժողովրդի որոշելիքն է։ Չեն անի, քանզի առաջիկա ամիսներին այս իշխանության փրկողակը, օգնողը Բաքուն ու Անկարան են լինելու, որ վերարտադրեցնեն իրենց ծրագրերն ավարտին հասցնելու համար։ Ազգային ժողովի խոսնակը Սոլովյովի եւ Ֆիդանի համեմատությունը տեղին չի համարում։ Տարածաշրջանի մեջ ներգրաված լինելը եւ հիբրիդային պատերազմը դրանք տարբեր բաներ են։ Իշխող քաղաքացիական պայմանագրի падգամավոր Հասմիկ Հակոբյանը ընդդիմության հայտարարությունների տակ այլ բան է տեսնում։ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ դրական զարգացումները շատ ակնհայտ են եւ դա է պատճառը, որ փրփուրներից էր կախվում Հայաստանի ընդդիմությունն ու նրանց սպասարկող ընդդիմադիր դաշտը։ Դարձրել են մատի փաթաթան եւ սխալ վերնագրեր են հրամցնում։ Մինչ իշխանությունը թրիփի գործնական կիրառությամբ հաստատղթով Հայաստանի ինքնիշխանության հետ կապված մտահոգությունները փարատված է համարում, ընդդիմությունից շարունակում են պնդել Հայաստանն Ադրբեջանին միջանցք է տալիս։ Քրիստինե Վարդանյանը Ֆիդանի հայտարարությունը
հենց դրա ապացույցն է համարում։ Զանգեզուր կորիդորն ինշալլահ։ Երբ Հայաստանի արտգործնախարարը Ամերիկայում էր, հրապարակվեց մի փաստաթուղթ։ Նրանք այն անվանում են TRIP։ Այն նրա մասին է, թե ինչպես կյանքի կոչել այն, ինչ մենք անվանում ենք Զանգեզուրի միջանցք։ Մենք մանրակրկիտ ուսումնասիրեցինք այդ փաստաթուղթը։ Ավելի ուշ մոտ 2 ժամ ես խոսեցի իմ գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ այն մասին, թե ինչ է գրված այս փաստաթղթում եւ ինչպես են նրանք դիտարկում դա, քանի որ Բաքվի տեսակետը կարեւոր է։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը ուղիղ այն մասին է, որ ձեռք բերված պայմանավորվածությունները, ստորագրվող ու նախաստորագրվող փաստաթղթերը ամբողջությամբ տեղավորվում են իրենց պատկերացումների մեջ։ Մարդը ուղիղ ասում է, անունը ինչ ուզում եք դրեք, դա մեր պատկերացրած Զանգեզուրի միջանցքն է, դա այնպիսին է, մեր նախապայմանը Թուրքիայի այնպիսին է, որ բոլոր պայմանավորվածությունները պետք է լինեն Ադրբեջանի պատկերացումներին համապատասխան։ Հական Ֆիդանը ելի հայ-թուրքական կարգավորումը պայմանավորել էր հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի ստորագրմամբ։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք azatutsun.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն վաղ ժամը 16-ից։ Հաջողություն։